Բարև ձեզ, Աննե, շնորհակալ եմ, որ մեր հրավերն ընդունեցիք, իսկ մեր հետևորդներին տեղեկացնեմ, որ մեր այսօրվա հյուրը հայտնի աստղաբան, էզոթերիկ, նաև մասնագիտության պատմաբան Աննե Հախվերդյանն է։ Աննե, նախ հարցերի հարցը, որը հետաքրքիր է մեր բազմահազարական դիրներին, աշխարհը խառնաշփոթի մեջ է, այս խառնաշփոթի մեջ Հայաստանին ինչ է սպասվում։ Բարև ձեզ, նախ շնորհակալություն հրավերի համար։ Իհարկե ես բազմիցս անդրադարձել եմ Հայաստանի համար կանխատեսումներին, թե ինչ է սպասվում Հայաստանին, Հայաստանի երրորդ հանրապետության, ես քանի որ մասնագիտությամբ նշեցիք պատմաբան եմ, անդրադարձել եմ մշտապես նաև մեր պատմությանը, թե ինչ, որ պատմական դարաշրջանին մոտ է, նման է այս խառնաշփոթը, և պարզվում է, որ դա Բագրատունիների Հայաստան, այսինքն այդ անկումնային տենդենցները, որ այժմ մենք ունենք մոլորակային դիրքերով, նման է այդ դարաշրջանը։ Եվ եթե իհարկե ծանոթ եք իմ կանխատեսումներին, ապա կարող եք բաժանորդագրվել իմ Facebook-յան էջին Աստղաբան Աննե Հախվերդյան և YouTube-յան Ալիքիս Աստղային Խորհրդատու Աննե Հախվերդյանի, այդտեղ ավելի մանրամասն ես ներկայացնում եմ, վերլուծում եմ երրորդ հանրապետության ամբողջ աստղային քարտեզը, երկրորդ հանրապետությունը, խորհրդային հանրապետությունը, որ ամենաբարենպաստները ստեցան հայ ժողովրդի համար, և նաև առաջին հանրապետության այդ վերլուծությունը անում եմ, և նրանց կապը ցույց եմ տալիս, որ իսկապես պատմությունը ցիկլիկ գիտություն է, և կրկնվում են այդ բոլոր իրադարձությունները, որոնք եղել են անցյալում, և այն ինչ որ տեղի ունենալու ապագայում, իհարկե դա պայմանավորված է այդ նախորդ մեր անցած էտապներով։ Հիմա բացառիկ դարաշրջանում ենք ապրում, չար մութ ուժերի զորության գագաթնակետի շրջանում ենք ապրում, նյութապաշտական քաղաքակրթության և սպառողական հասարակության պայմաններում ենք ապրում, և բնականաբար դրա հովանավորն է համապատասխան կարգավիճակ ունեցող սատանայական ուժերը, բարձր կարգավիճակ ունեցող սատանայական ուժերը, որոնք ցանկանում են մարդուն կտրել իր հոգևոր ակունքից, այսինքն երկնային այդ զորությունից մարդուն թեքել դեպի նյութական աշխարհը, և նրա բարիքները, դրանով իսկ գայթակղելով մարդուն։ Այս իրականության մեջ Հայաստանի տեսանելի ապագան ինչպես, ինչպիսին է լինելու, Աննե։ Հայաստանի երրորդ հանրապետությունը ցավալիորեն, գիտեք, որ իմ բազմաթիվ վերլուծությունները ցույց են տալիս, որ այդ ծրագիրը ԽՍՀՄ-ի փլուզման, ընդհանրապես այս 20-րդ դարի վերջի ծրագիրը ամբողջությամբ մշակված էր Պենտագոնի կողմից, այնտեղ գործում են հատուկ էզոտերիկների, աստղաբանների, մոգերի այդպես բաժիններ ունեն, որտեղ նրանք մշակում են համապատասխան ծրագրերը ռազմաքաղաքական կենտրոնների, այսպես վերացման ու կոնկրետ խորհրդային միության դեմ ուղղված այդ պատերազմը, և դա պետք է տեղի ուներ 1991 թվականին օգոստոսին, ամենաբարձ ժամանակահատվածում, երբ որ երկնքում միանում են երկու բարձրագույն մոլորակ, այդ եղջյուրում Նեպտունը, Ուրանը, և վերընթաց լուսնային հանգույցը սև լուսնից սև ուժերի նյութական մարմնավորման հետ, և այդ բոլոր հանրապետությունը, հիմնակում գերակ մասը հանրապետությունների, նախկին ԽՍՀՄ-ի հանրապետությունները, ստացան անկախություն հենց այդ վատ մոլորակային փոխհարաբերության ժամանակ, ու հատկապես Հայաստանի համար է անբարենպաստ, որովհետև ժամանակակից այսպես ասած փուլում Հայաստանը համարվում է այդ եղջյուրի վերահսկողության տակ, այսինքն աստղային դաշտը Հայաստանի այդ եղջյուրն է, այդտեղ հենց գտնվում այդ սև լուսինը, Նեպտունը, Ուրանը, դա նշանակում է այդ գայթակղությունների սև ուժերի մեծ ակտիվություն, և իսկապես Հայաստանի երրորդ հանրապետությունը մենք տեսնում ենք աղանդների սարսափելի տարածում, 300 000-ից ավել անդամներ ունեն այդ աղանդները, տարբեր ուղղվածության աղանդներ, որոնք իհարկե հենց այդ սև ուժերի սպասավորներն են։
Եվ այդ իմաստով ուղղակի Հայաստանի Երրորդ Հանրապետությունը, որը հաշվարկվել էր այդ օրը սեպտեմբերի 21-ին 91 թվականի ամենաանբարենպաստ օրերից մեկն է, եւ ի դեպ ասած նաեւ Ուկրաինայի քարտեզը նույնպես շատ անբարենպաստ է, օգոստոսի 24-ին 91 թվականի, այնտեղ ուժեղ բախումներ կան մորակների եւ տարերքների։ Այնպես որ ընդհանրապես Հայաստանի Հանրապետության այդ քարտեզը, որը գծագրել է 21 սեպտեմբերի 91 թիվ 14:45 ռոպես, դա ճշտել եմ ժամը, այնտեղ Լուսինը գտնվում է ազատ ընթացքում, Լուսինը գտնվում է ջրհոսում, կապ չունի այլ մորակների, Լուսինը խորհրդանշում է ժողովուրդը մնդան աստղաբանության մեջ, այսինքն անհնազանդ ժողովուրդ, որը չի ցանկանում որևիցե իշխանության են, միշտ դեմ է ցանկացած իշխանության, այդպես է ստացվում, եւ ազատ ընթացքում, այսինքն անկառավարելի փաստորեն, կամ այլ բացատրությունը այն է, որ ժողովուրդը չի կարողանում ազդել ներպետական գործընթացների վրա։ Եվ դա ինչու է պայմանավորվում։ Լուսինը ազատ ընթացքում, Լուսինը, որը մունդան աստղաբանության մեջ խորհրդանշում է ժողովուրդը, չունի կապ այլ մորակների հետ, եւ այդ իսկ պատճառով Լուսինը չի կարողանում ազդել, այսպես է, ժողովուրդը չի կարողանում ազդել տվյալ պետության զարգացման եւ գործընթացների վրա, այսինքն արդեն դա կառավարվում է այլ ուժերի կողմից, ըստ էության դրանով է բացատրվում ժողովրդական շարժումների մշտական տապալումը Հայաստանի Հանրապետությունում, որովիցե անգամ մենք չենք տեսել, որ ժողովրդական այսպես ճնշման տակ իշխանություն փոխվի, իսկ 2018 թվականը դա հատուկ կազմակերպված այսպես գունավոր հեղափոխություններ, ինչպես գիտեք, որում մեծ ներդրում ունեին հենց այդ նույն աղանդները, որոնք սև ուժերի այսպես մարմնավորումն են։ Այլ կերպ ասած, մենք գործում ենք չարի իշխանության։ Չար, այո։ Անե այս մասին պարբերաբար Սրբազան շարժման առաջնորդ Բագրատ Սրբազանն ասում է, որ այսօր շարժման նպատակը արժեքային հեղափոխությունը, արժեքների հեղափոխություն կատարելն է, եւ որ իրենց պայքարը չարի դեմ է, ների դեմ է, ընդհուպ հաստեականացնում է, ասում է, որ կառավարության գլխին նստած ների դեմ է Սրբազան շարժման պայքարը։ Իրոք այսօր մեր իրականությունում մենք իրոք բախվում ենք չարի, ների դեմ, արդյոք այդ չարու եւ բարու պատերազմի դեստեության, այո, չարու եւ բարու պայքար է, ամբողջ աշխարհում է գնում իրականում այդ պայքարը, որովհետեւ չարը, որը այսպես ստեղծել է այս կորպորացիաների այդ իշխանությունը, հա, այդ կորպորացիաների, եւ նաեւ կա տեսություն, որ կովիդը ստեղծան դա հենց այդ կորպորացիաների ստեղծած հիվանդությունն է, որպեսզի ավելի շատ դեղորայք վաճառվի եւ ավելի շատ եկամուտներ ունենան դրանք։ Եվ ընդհանրապես հիմա ես նշեցի, որ այդ սատանական սև ուժերը, նրանք գալիս եկել են իշխանության ԱՄՆ-ում ըստ էության։ Մեկ քայլ է մնացել, որ նրանք ամբողջությամբ գրավեն այդ իշխանությունը, այսինքն այդ սատանան մարմնավորվի, մտնի կոնկրետ անձնավորության մեջ։ Ուղի խնդիրը նա է, որ Բայդենը տարիքով բավականին ծեր էր եւ չէր կարողանում կրել այդ հոգին, դրա վիբրացիաները շատ այնպիսի զորություն ունեն, որ մարդը, մարդու մարմինը չի կարող դա հեշտությամբ տանել։ Այսինքն կարելի է ասել, որ Միացյալ Նահանգների ընտրությունով պայմանավորված աշխարհակաղակական սպասվելի գործընթացները։ Այո, դե բնականաբար սպառողական հասարակության, այսպես ասած, հեղինակը դա Միացյալ Նահանգներն են, նրանք շահագրգռված են այդ սպառողական հասարակության զարգացման աճի նյութապաշտության կրոն, պաշտոնապես ընդունված է սատանապաշտությունը, այդ կրոն, որպես իբրև կրոն, այդտեղ ընդունված է, այո։ Եվ աղանդները մեզ թաքնվում։ Աղանդները հենց սերվում են հենց ԱՄՆ-ից, հենց այնտեղ են նրանք ձևավորվել, օրինակ Եհովայեվկաները եւ մյուս աղանդները, աղանդների գերակշիռ մասը, եւ նաեւ տարբեր էզոտերիկ, այսպես սև ուղություններ, նույնպես սայնտոլոգիա եւ այլն, նրանք բոլորը ծագել են հենց ԱՄՆ-ում։ Դա նույնպես
այսպես ասած ուժ է տալիս այդ սատանական ուժերին եւ նրանք արդեն պլանավորում են գալ իշխանության։ Դե բնականաբար իբրև օգնական է, նրանց պետք են տարբեր երկրներում ներկայացուցիչներ, ու կան եւ Եվրոպայում եւ մյուս երկրներում այդպիսի ղեկավարներ, որոնք սատարում են այդ ուժերին։ Անե ձեր խոսքում նշեցիք, որ 2018 թվականի իշխանապահությունը Հայաստանի նաև դրսից աղանդավորների մասնակցության շնորհիվ նաև տեղի ունեցավ, նաև խոսակցություններ են շրջանառվում, որ վարչապետ Նիկոլ Փաշինյանն այսօր պարբերաբար դիմում է դրսի գուշակներին, այսինքն Սև դաշտի ուժերի օգնության է դիմում Նիկոլ Փաշինյանն, հասկանալու համար, թե ինչ է սպասում իրեն եւ միգուցե երկարացնելու իր իշխանությունը, որպեսզի երկար մնա իր աթոռին։ Ասասա քնդրեմ, որքանով է սա արդարացված, հա, երբ որ երկրի ղեկավարը դիմում է Սև ուժերի օգնությանը, դրսից մոգեր հրավիրում կամ գուշակներ հրավիրում, հասկանալու համար իր իշխանության ճակատագիրը ինչ է լինելու։ Հայաստանում առհասարակ, երբ ստեղծվեց երրորդ հանրապետությունը, նախ Լևոն Տեր-Պետրոսյան, մեր առաջին նախագահ, ինքը բավականին խորագետ էր այդ հարցերում, որովհետև գիտեք, որ նա Մատենադարանում ծրագրեր էր ուսումնասիրում, գիտեք, որ Մատենադարանում 5000-ից ավել էզոտերիկ կողմնորոշման մուգական ծրագրեր կան, բավականին պատկառելի թիվ է, դա ես ինքս 10 տարի շարունակ ուսումնասիրել եմ այդ ծրագրերը Մատենադարանում եւ բնականաբար այդտեղ շատ լուրջ գիտելիքներ կան։ Եվ այդ գիտելիքների մեջ, այդ գրքերի ծրագրերից մեկի մեջ ներկայացված է, որ թուխթուգիր ասվածը կարելի անել ոչ միայն մարդու նկատմամբ, այլ երկրի նկատմամբ։ Այսինքն, այո, համապատասխան աստղային ազդեցություններ օգտագործելով, համապատասխան էներգիաներ օգտագործելով, որոշակի իրեր թաղում են հենց տվյալ երկրում, ինչ որ հատվածում հողի մեջ թաղվում է եւ այդ երկիրը, ասենք, ունենում է ծնելության խնդիր, օրինակ, այնտեղ չբերեն դառնում կանեկամ, գրված է, որ կնանման տղամարդիկ են շատանում, օրինակ հիմա մեզ մոտ շատ նման իրավիճակ է, երկնագույն գույն, հա, տարածված է տարբեր գույների դրոշներով եւ այլն։ Այս սա օգտագործվել է իհարկե հնուց ի վեր։ Հնուց ի վեր օգտագործվել է Թուրանի կողմից, թուրքական ժողովրդների կողմից, նույն իհարկե արաբական մոգությանը վերաբերվում, բայց նրանք դա լայնորեն կիրառել են եւ շարունակում են կիրառել նաեւ հիմա։ Բնականաբար, քանի որ Նիկոլ Փաշինյանը նա դրածո է, դե այսինքն արևմուտքի ուժերի կողմից, հատկապես նա նաև հովանավորչություն է ստանում, տեսնում եք, քանի ամերիկյան պաշտոնյա է այցելում, Հայաստան բարձրաստիճան պաշտոնյաներ են գալիս, նաև գաղտնի ծառայությունների ներկայացուցիչներ են գալիս, ես իմիջալուց այդ վերլուծությունը ունեմ, այդ գաղտնի ծառայությունների այդ ներկայացուցիչի անգլիական, հա, մի վեցի եւ Նիկոլ Փաշինյանի այդ քարտեզների համեմատությունը, որ նրանց մեջ շատ խորը ընդհանրություններ կան։ Բնականաբար այդ բոլոր մարդիկ տիրապետում են մոգական մեթոդներին եւ նաեւ հոգեբանական մանիպուլյացիայի մեթոդներին։ Եվ դրանով են նրանք առաջ գնում եւ հասնում իշխանության։ Այսինքն այդ իշխանապահությունը նա ծրագրավորված էր համապատասխան կենտրոններում, բոլոր այդ գործողությունները միտված էին մարդկանց որոշակի ձևով մանիպուլյացիա ի միջոցով, այսպես բերելու մութ դաշտ, սև դաշտ։ Իսկ անե, այդ սև դաշտը չեզոքացնելու ինչ գործիքներ, գործիքակազմ կա, արդյոք կա ելք, օրինակ, այդ ամեն դեմն առնելու։ Ասենք, օրինակ Նիկոլ Փաշինյանի սև թուխթուգիրը, այսպես ասած, չեզոքացնելու տարբերակ հնարավոր է։ Դե Նիկոլ Փաշինյանը բավականին ուժեղ է այդ բոլորի մեջ, որովհետև նրա թվաբանական հաշվարկում 3-9 կա, որը նշանակում է, որ նա շատ տիրապետում է այդ մարդկանց վրա ազդելու, մարդկանց մանիպուլյացնելու այդ արվեստին կատարելապես տիրապետում է։ Այդ էս պատճառով անհրաժեշտ, այսինքն այդ պայքարը, որ սկսել է Բագրատ Սրբազանը, դա 1 տարվա, 2 տարվա, դա դարերի պայքար է լինելու, եւ այդպիսի շարժումներ ձևավորվելու են նաեւ այլ երկրներում,
Նաք Ֆրանսիայում նույնպես կձևավորվի այդպիսի շարժում, եթե արդեն չի ձևավորվել, որտեղ նրանք նույնպես գլոբալիզմի դեմ, այդ սև սատանայության դեմ պայքարում են։ Այնպես որ այդ ինչու պետք է տևական լինի, որովհետև Սատանայի իշխանությունը նույնպես տևական է լինի, այնպես չէ որ նա եկավ իշխանության 1 տարի, 2 տարի կամ թեկուս 8 տարի, դա տևական է լինելու, այսինքն նա աշխատելու է, գործ է անելու մարդկության հետ, որոշակի նա խոստանալու է խաղաղություն, այն ինչ որ անում է Նիկոլ Փաշինյանը, խոստանալու է բարեկեցություն բոլորին ընդ որում, բայց ազատության դիմաց, խաղաղություն ազատության դիմաց, այսինքն դու ծախում ես քո հոգին իրեն, քո ազատությունը իրեն, բայց դրա դիմաց տանում ես ապահովություն, բարեկեցություն եւ այլն։ Այս է այդ սատանայի պայմանը։ Կարելի է ասել, որ Նիկոլ Փաշինյանը իր հոգին վաճառել է արդեն սատանային։ Դե բնականաբար բոլոր նրանք, ովքեր ծառայում են այդ գլոբալիստական կենտրոններին, իհարկե նրանք հենց այդ կենտրոնների անդամներն են, այդ Բիլդերբերգյան ակումբի անդամներն են։ Գիտեք, որ օրինակ Մակրոնը հաշվապահն է Ռոտշիլդների, այսինքն նա այդ ֆինանսների հարցերով է զբաղվում եւ հենց այդ պատճառով է զբաղեցնում է Ֆրանսիայի նախագահի պաշտոնը զուտ միայն դրա համար։ Աննա 6 տարի է Հայաստանը կորուստների ճանապարհն է բռնել։ Էլ պատերազմներ, էլ տարածքների կորուստ, սերունդներ են զոհաբերել։ Իհարկե սա քաղաքականություն չէ, սա դառը իրականություն է։ Այս դառը իրականությանը բախվում ենք մենք գրեթե ամեն օր։ Ինչպես է հնարավոր կասեցնել այս կորուստների ընթացքը, արդյոք ելք հնարավոր է։ Ես ասեմ, որ նաև այդ պայքարը այդ սատան այս տեսակի սատանայության դեմ միայն քրիստոնեաբար է հնարավոր, այսինքն միայն գիտակցված ունենալով համապատասխան գիտելիքներ, հավատք, հույս, հավատք եւ սեր, միայն այդ ճանապարով, բայց մեկ օր, մեկ տարի, մեկ շաբաթ չպետք է տևի այդ պայքարը։ Այդ պայքարը պետք է լինի հավերժ, 2000 տարի շարունակվելու է այդ պայքարը, այսինքն քրիստոնեական արժեքների պահպանության համար։ Այս ռամասին այս ամենը, այ Բագրատ Սրբազանի առաջնորդությամբ ձևավորված այդ Սրբազան շարժումը բնականաբար քրիստոնեական արժեքներ է կարողում, ինչպես նաև խոսքի սկզբում նշեցի, չարիքի դեմ պայքարը նաև այդ կերպ է տեսնում, սա կարող է իր արդարացի լուծումն ունենալ կամ իր արդյունքն։ Խնդիրը նրանումն է, որ իհարկե քրիստոնեությունը շատ մեծ դերակատարություն է ունեցել Հայաստանի պատմության ընթացքում առհասարակ, բայց նաև բացասական դեր նույնպես ունեցել է։ Ցավալիորեն մենք կորցրել ենք մեր նախաքրիստոնեական ամբողջ ժառանգությունը, մենք կորցրել ենք մեր պատմության հսկայական հատված, այսինքն դա մեր գիտակցությանը այլևս հասանելի չէ, եւ դա արել է քրիստոնեությունը, երբ ընդունվել է քրիստոնեությունը Հայաստանում մեր թվարկության 301 թվականին որպես պետական կրոն, իհարկե տրթատ մեծը վերացրեց բոլոր այդ հեթանոսական մեհյանները եւ այնտեղ գոյություն ունեցող բոլոր ձեռագրերը, բնականաբար որոնք պատմում էին մեր վիթխարի, պետք է ասեմ, վիթխարի նախաքրիստոնեական պատմության մասին։ Եվ միջալոց ասեմ, որ Պլուտոն մոլորակ, այդ ժամանակ այդ ավերիչ Պլուտոն մոլորակը, որը դարակազմիկ փոփոխություններ է բերում մարդկության, այ նույնպես գտնվում էր ջերհոսում, եւ հիմա նույնպես արդեն 2023 թվականից Պլուտոնը զբաղեցնում է հենց այդ նույն դիրքը, իսկ 2024 թվականի նոեմբերից արդեն հիմնովին կմտնի ջերհոս, 20 տարի շարունակ կլինի ջերհոսում, այսինքն այդ ժամանակ եթե որ տեղի ունեցավ այդ փոփոխությունը Հայաստանում, այսինքն անցումը հեթանոսությունից Քրիստոս եւ վերացվեց նախաքրիստոնեական մշակույթը, դա ոնց որ քարերը կա, քարերը թափելու շրջան եւ հավաքելու շրջան, այ հիմա եկել է քարերը հավաքելու շրջանը, եւ բնականաբար հայ առաքելական եկեղեցին պետք է այդ պատասխանը բնականաբար տա այդ արարքի համար, որովհետև հայ ժողովրդի դեմ փաստորեն մշակութային, ու կոպիտ ասած մշակութային դա եղերն կարելի ասել։ Անե, բայց այսօր հայ առաքելական եկեղեցին մնում է ազգի ինքնությունը պահող միակ հենարանը, ինչից որ սարսափում է
ինչպես նշեցինք մեր խոսքի սկզբում, չարիք ներկայացնող այսօրվա իշխանությունը, այն իշխանության վախը, այ առաքելական եկեղեցու նկատմամբ ինչով է պայմանավորված, սա ինչ բացատրություն ունի։ Դե, եթե նպատակը հայ ժողովրդի վերացումն է, ընդհանրապես ոչնչացումն է, նա պետականության վերացումը, իսկ բարդը դա առաջնահերթ այսպես խնդիրն է այս իշխանությունների վերացնել եկեղեցին։ Բայց հարցը նրանումն է, որ ժողովուրդը, հայ ժողովուրդը շատ հին ժողովուրդ է, այսինքն եղել են նախամարտկային քաղաքակրթություններից է սերվում, այսինքն Ատլանտիդայի շրջանից է սերվում, նախաջր Հեղեղյան պատմություն ունի հայ ժողովուրդը, դա հարցը դրանումն է։ Եվ այստեղ հայ ժողովուրդը ունի այնպիսի գեներ, որոնք, ու կարելի ասել, ալմորակայինների կամ նախամարտկային քաղաքակրթությունների գեներն են։ Եվ այս գլոբալիստական իշխանության, ընդհանրապես, որը սատանական է համարվում, նրա նպատակն է ոչնչացնել այն բոլոր ժողովրդներին, որոնք կրում են այդ գեները եւ այդ ինֆորմացիան, որովհետեւ գեները դա ինֆորմացիա է, իսկ մեր ենթագիտակցության մեջ իրականում այդ բոլոր տեղեկությունները պահպանված են, որ եղել են նախամարտկային հսկայական տեխնոլոգիական քաղաքներ են եղել Երևանի տարածքում եւ այդ ամեն ինչը իրականություն է եղել։ Դրա համար նրանք ուզում են վերացնել, որպեսզի գրեն նոր պատմություն։ Այսինքն պատմություն, որտեղ գոյություն չունի այդ հին քաղաքակրթությունները, գոյություն ունի միայն այն պատմությունը, որը իրենց հաճելի է։ Իմ դրա համար, այո, ոչ, օրինակ ամերիկյան զորքերը, որտեղ մտել են, ասենք Իրաքի տարածք, նրանք թալանել են, ոչնչացրել են, գիտեք, այդ տարածքում այդ շումերական քաղաքակրթությունը, բոլոր նրա հետքերը աշխատում են ջնջել, ռմբակոծում են թանգարանները, դա իրականություն է։ Այն հետաքրքիր զուգադիպությամբ նաև Նիկոլ Փաշինյանը, հա, պարբերաբար ասում, որ պետք է ջնջել անցյալի Հայաստանը եւ սկսել կառուցել, կերտել իրական Հայաստան, գուցե այդ իրական Հայաստանը նույնն է, ինչ որ դուք ներկայացրեք։ Հայաստան առանց հայերի, Հայաստան առանց հայերի դա կլինի Հայաստան, այսինքն արդեն այժմ խոսվում է ադրբեջանցիների 300,000 ադրբեջանցիների վերադարձի մասին, այնպես թե Սյունիք, հա, արևմտյան Ադրբեջան, դա հենց այդ ծրագիրն է, որ հայերը պետք է վերանան, որ նրանց տեղը գենետիկ նյութը պետք է վերացվի։ Զանգեզուրի միջանցքի մասին է պարբերաբար խոսում, սա ինչ կոդ ունի։ Սա շատ խորը կոդ ունի, որովհետև ընդհանրապես 10,000 տարուց ավել տեղի ունենում Իրանի եւ Թուրանի պայքարը, պատերազմները։ Ասելով Իրան եւ Թուրան, մենք հասկանում ենք ոչ թե պետություններ, այլ մենք հասկանում ենք գաղափարախոսություն, այսինքն Թուրանի գաղափարախոսությունը զավթել եւ տիրել տվյալ տարածքի ժողովրդների, ասենք, մշակույթը, նյութական ռեսուրսների շնորհիվ զարգացնել սեփական քաղաքակրթությունը եւ դա Թուրան է համարվում։ Իրանը ստեղծագործող ժողովրդներն են, որոնք իրենց տարածքում ստեղծում են իրենց բարիքը եւ մշակույթը։ Եվ 10,000 տարի այդ պատերազմը գնում է։ Եվ հիմա փաստորեն Հայաստանը մշտապես բնականաբար գիտեք, որ եղել է Իրանի կողմնակիցը։ Այժմ եթե Հայաստանը շրջվի դեպի Թուրան, այսինքն արդեն Դավանի այդ գաղափարախոսությունը, նա եւ բնականաբար հանձնի թուրքերին Զանգեզուրի միջանցքը, այդ պայքարում Իրանը պարտություն է կրելու, եւ դա բնականաբար, քանի որ Պարսկաստան պետությունը, կայսրությունը իմա համարվում է այդ, ոնց ասած, Իրանի վերջին պատվարներից մեկը այս արևելքում, նաեւ վտանգը Իրանի համար է, որտեղ հնարավոր է այնտեղ նույնպես լուրջ ճգնաժամ լինի եւ անգամ պատերազմ այդ միջանցքը հանձնելուց հետո։ Նաև մեր բազմահազար հետևորդներին հետաքրքիր է, ինչ ճակատագիր է սպասվում Նիկոլ Փաշինյանի իշխանության, այսինքն այլ կերպ ասած, աստղերը ինչ են հուշում այդ առումով։ Դե, գիտեք, որ ասում եք, որ մոգեր են գալիս, այդ մոգերը գիտեք, որ Թուրքիայից են գալիս, եւ նույնպես Թուրքիայում եւ Ադրբեջանում լրջորեն աշխատում են։
Նիկոլ Փաշինյանի այսպես ապահովությունը պահպանելու, նրա կյանքը պահպանելու, նրա առողջությունը պահպանելու համար եւ Ադրբեջանից եկող մոգերը նաեւ իրավ նրան պաշտպանում են, նրան պաշտպանում են, որովհետև նա հանդիսանում է, այսպես ասել, նրանց սրբազան նպատակի իրականացնում, այսինքն Զանգեզուրի միջանցքը։ Զանգեզուրի միջանցքի հանձնելը դա պարզապես ճանապարհ հանձնել չէ, տարածք հանձնել չէ, հող հանձնել, դա քաղաքակրթական հսկայական այսպես անկում կլինի Հայաստանի, ընդհանրապես բոլոր լուսավոր ուժերի համար, որը հետո շատ բարդ կլինի վերականգնել։ Դրա համար նրանք ամբողջ իրենց ուժերը լարելով աշխատում են, որ պահպանեն Նիկոլ Փաշինյանին, այդ իսկ պատճառով նա շարունակում է մնալ իշխանության ցավալիորեն, դա է խնդիրը։ Ավարտը տեսնենք, ավարտը այ հոկտեմբերին մեծ վտանգ է սպառնում իշխանությանը, այո, բայց ես չգիտեմ ոնց, այսպես ասած, նրանք կկարողանան արդյոք շրջանցել, թե կկարողանան պահպանել իրեն, որտեւ նույն վտանգը կար 23 թվականի սեպտեմբերին, բայց կարողացան պես անել, որ մարի սև ուժերի օգնությամբ, այո, դե դա ըստ էության նրանց այդ սև ուժերին կարևոր չէ ով լինի իշխանության, այսինքն այդ նույն խմբակից կարող են տարբեր դեմքեր գալ իշխանության, անգամ եթե ֆիզիկապես ոչնչացվի Նիկոլ Փաշինյանը, դա էական չէ, կան այդ նպատակի իրականացումն է։ Ամեն իսկ ինչ, այսպես դրական խոսքով կարող ենք մխիթարել մեր ժողովրդին կամ մեր բազմահազար հետևորդներին։ Դե դուք մխիթարանքի մասին եք խոսում, տեսեք նախնական զրույցում ասացիք, որ փողոցային հարցումներում միշտ ժողովուրդը վախեցած է, լարված է, սարսափած է, ահաբեկված է։ Ես 2009 թվականից ունենում եմ տեսիլքներ, որ այդ նույն լարվածությունը եւ լացը եւ վախը ապրում են մեր սրբերը, սրբուհիները, թագավորները դրախտում։ Այսինքն այդ նույն լացը ես լսել եմ 2009 թվականից, եւ դա ավելի սարսափելի էր 2009 թվականից, երբ դա գարնանն իմոց սկսվեց եւ դեռ չէին ստորագրվել հոկտեմբերի 10-ին այդ հայ-թուրքական արձանագրությունները, դրանից առաջ էր դա։ Այսինքն դա նշան էր, որ սկսվել է մի գործընթաց, որը ի վերջո բերելու է Հայաստանի կործանման, այս է։ Դեվ ես նմանատիպ տեսիլքներ ելի շատ եմ տեսել, դե պարզապես կամ երազներ, մտածում էի, դե դա ուղղակի իմ երևակայությունն է վար, բայց իրականում հաստորեն դա այս իշխանությունն է, այս իշխանությունն է Հայաստանի կործանումը անխուսափելի։ Ցավալիորեն հարցը միայն իշխանության մեջ չէ, հարցը նրա մեջ է, նրանումն է, որ հայ ժողովուրդը կորցրել է իր կապը իր հոգևոր ոլորտի հետ։ Իսկ եթե դե գիտեք մարդ օրինակով բերեմ, եթե հոգին անջատվում է մարմնից, արդեն մարդը կամ կոմայի մեջ է ընկնում կամ մահանում է։ Նմանատիպ իրավիճակում գտնվում է նաև հայ ժողովուրդը, այսինքն քանի որ այդ սատանական ուժերին հաջողվել է գայթակղել եւ ճիշտ ուղուց շեղել մարդկանց դեպի նյութականը, աստվածացնել այդ նյութականը, դա ստեղծան աղանդներ այդպես էլ ընկնում էին, հա, այդ մութ ցուրտ տարիներին բազմաթիվ, գիտեք, փաստականներ կային, որոնք այստեղ ուղակի չունեին ոչ մի ապրուստ եւ բարդ հոգեբանական վիճակում էին, եւ նրանք շատ հեշտությամբ նրանց ворսացին այդ աղանդավորները եւ դարձրեցին չարի ծառ, այս սա է, սա է հարցը, որ այսինքն դա իհարկե 2018 թվին չի սկսվել այս գործընթացը, շատ ավելի երկարատե բազմամյա աշխատանքի արդյունք է, որ կտրել հայ ժողովրդի իր հոգևոր հիմքից, եւ հիմա եկեղեցին պարտավոր է դա վերականգնել, որովհետեւ որոշակի որոշ իմաստով նա նույնպես ունի իր մեղավորության չափաբաժին այս հարցում, որտեվ պետք է մարդկանց իսկապես եկեղեցին, ընդհանրապես եթե տենց վերցնենք, նա քարացած կառույց, այսինքն ինչպես այդ պատարակները կատարվել են 5-րդ դարում, այդպես էլ նրանք շարունակաբար կատարվում են նաև հիմա,
Սա է հարցը։ Իսկ աղանդները ինչով են նրանք ավելի գայթակղիչ մարդկանց մոտ, նրանք ավելի ժամանակակից, ավելի այսպես հասկանալի, ավելի հետաքրքիր, ինչ որ ժամանց են առաջարկում մարդկանց եւ ավելի շահավետ իհարկե ժամանց են առաջարկում։ Այդ կետ ասած մեզ սպառնացող վտանգները կասեցնելու միակ տարբերակը մեր հոգևոր արմատներին վերադառնալն է, վերականգնելը արժեքները, որը պետք է վերապահել հայ առաքելական եկեղեցում, անես այ է խնդիրը, եւ նաեւ ուզում եմ շնորհակալություն հայտնել եւս մեկ անգամ անչափ հետաքրքիր զրույցի համար։ Ես շնորհակալ եմ։ Իսկ մեր հետևողներին կրկին հիշեցնեմ, որ մեր հյուրը հայտնի աստղաբան, մասնագիտության պատմաբան, էզոթերիկ Աննե Հախվերդյանն էր, այսքանը։